վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Պետական պարտատոմսերի տոկոսադրույքը որքանով է իջել, դա ընտրում եմ ասեք։ Երկրորդը 9 ամսվա կտրվածքով, այսինքն առ սեպտեմբերի 30, պաշտային միջոցներում գումար չկա, բայց նախատեսել ենք, որ պետք է 8 միլիարդից ավել լիներ, ինչու չկա և որտեղ ենք ծախսել այդ գումարները։ Երրորդը, փոխարժեքի սահմանված նիշից ցածր լինելու պատճառով, 22 թվականի բյուջեի մեջ դրված թվից ցածր լինելու պատճառով, պարտքի սպասարկման ուղղությամբ ինչքան խնայողություն ենք ունեցել, ինչ եք անում դուք, օրինակ, այն ծրագրերի դեպքում, որտեղ ենթադրենք, օրինակ, կոշտ թափոնների կառավարում, կատարողականը 12%։ Հաջորդ, ներդրումների արտահանման, խթանման ծրագիր, կատարողականը 11.9%։ Հաջորդ, օրինակ, ապահով դպրոց 19.9% կամ պետգույքի կառավարման ծրագիր 22%։ Ինչ եք անում դուք նման դեպքերում, երբ որ մենք այդ ծրագրերը ունենք միլիարդավոր դրամներ դրած, այսպես սառեցրած և խայտառակ ցածր կատարողական։ Շնորհակալություն, ես երևի սկսեմ հենց Պահուստային ֆոնդի հատկացումներից։ Պահուստային ֆոնդում, ինչպես գիտեք, Պահուստային ֆոնդը կիրառում է կառավարության չնախատեսված և ծույլ չպլանավորված ծախսերի իրականացնելու համար։ Եվ ըստ էության մենք ունենք, եթե հեռամսյակի տեսանկյունից ենք դիտարկում, Պահուստային ֆոնդը անընդհատ լծվում և այդ Պահուստային ֆոնդից պարբերաբար օգտագործվում են միջոցներ։ Դրանք ուղղվել են ըստ անհրաժեշտության առաջին հեռամսյակի արդյունքներով, եթե ես չեմ սխալվում, մասամբ ուղղվել են Լեռնային Ղարաբաղից տեղահանումը Լեռնային Ղարաբաղից Հայաստանի Հանրապետությունը մնացած շրջապակման հետ կապված Լաչինի միջանցքի անձնակազմի մարդկանց կարիքների հոգմանը, բնակարանային սնունդ և կեցության այդ ծախսերի հոգմանը, ինչպես նաև այլ ուղղություններով են ծախսվել։ Ես կարող եմ ներկայացնել, թե ըստ գերատեսչությունների որքան գումարներ են հատկացվել Պահուստային ֆոնդից, եթե այդպիսի անհրաժեշտություն կա։ Ըստ էության 2023 թվականի 9 ամիսներին Պահուստային ֆոնդից հատկացումը կազմել է 46 միլիարդ դրամ, որտեղ հիմնական ուղղությունները, այսինքն այն չոր նախատեսված էր, համալրվել է Պահուստային ֆոնդը ևս, և հետագայում նաև ծախսվել են այլ ուղղությունները ևս, հիմնական ուղղությունները կազմել են տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունը, այնտեղ հատկացումներ են կատարվել որոշվածությամբ Երևան քաղաքին, տրամադրվել է հատկացումներ գրեթե նույն միլիարդ դրամի չափով Պահուստային ֆոնդից, նաև, ինչպես նշեցի, ուղղվել են այլ կարևոր ծախսերի իրականացմանը, կրթության նախարարությունն է հիմնականում ստացել մոտ 1.9 միլիարդ դրամի հատկացումներ, ենք տրամադրել նաև այլ ուղղություններով, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը 5.5 միլիարդ դրամ, որոնք ուղղվել են եկամտային հարկի ՏՏ ոլորտին աջակցության եկամտային հարկի վերադարձին ուղղվող ծախսերին, ինչպես գիտեք, այդ ոլորտում է խթանիչ քաղաքականություն ենք իրականացնում և նոր աշխատատեղերի ստեղծման համար հատկացնում ենք եկամտային հարկի վերադարձ, եթե դա իրականացվել է Պահուստային ֆոնդի հաշվին, և բազմաթիվ այլ ուղղություններ, այդ թվում նաև աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության ուղղությամբ ունենք որոշակի հատկացումներ Պահուստային ֆոնդից, բայց պատկերը իրականում այս պայտրությամբ շատ ավելի տարբերվում է, ինչպես գիտեք, արդեն 10 ամսվա և 4-րդ հեռամսյակում մենք ունենք այլ պատկեր, հաշվի առնելով նաև Լեռնային Ղարաբաղից տեղահանվածներին աջակցության լայնածավալ ծրագրերը, դա իրավիճակը Պահուստան։ Մյուս հարցի հետ կապված, եթե խոսենք ինչքան խնայողություններ ունենք պարտքի սպասարկման հետ կապված, ես պիտի բացեմ մեր ծրագրի կատարողականը։ Ֆինանսային նախարարության
հաճախակիվ թվեր այդպես անգիր չեմ հիշում, դիպաց եմ։ Լավ, այնտեղ մի քանի հարց կար, պետական պարտատոմսերի տոկոսը, ինչքանի տոկոս է ընկետով է իջել, հաջորդ հարց է այդ խնայողության չափը, և ձեր ինչև դուք անում, օրինակ, մի շարք ծրագրեր, երբ որ ես բերեցի ծրագրեր, որոնք ինչև 20-22%-ի սահմաններում են։ Եվ այստեղ կավելացնեմ հաջորդ հարցը, դուք ասում եք, մենք օրինակ տասկային կառավարման նախարարությանը կամ որևէ այլ նախարարության պարուստային ֆոնդից տվել ենք այսքան գումար, հիմա այդ նախարարությունը ունի, ենթադրենք, X նախարարություն ունի 50% կատարողական, ինչի նա մեզ չեք վերաբաշխում, այլ պարուստային ֆոնդից նորից տանում եք տալիս, եթե 50% կատարել։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց է, իրականում մենք դեռ գտնվում ենք երրորդ եռամսյակում և ծրագրերը ճշտացածր կատարողական ունեն, սակայն յուրաքանչյուր առանձին դեպքում այդ կատարողականների ցածր մակարդակ ունի տարբեր բացատրություններ, որոշ դեպքերում պլանավորման, եռամսյակային պլանավորումները չենք կարողանում այդպես հստակ իրականացնել, որպեսզի կարողանանք նաև կատարողականները համահունչ լինել և այդ տեսանկյունից կարող են տարբերություններ առաջանալ։ Եթե խոսք գնում է կապիտալ ծախսերի դեպքում, ես հիմա փորձեմ բացատրել պատճառները, հետո կասեմ ինչ ենք անում, այ եթե դեմ չեք։ Կապիտալ ծախսերի դեպքում մեծ ամասամբ, եթե դիտարկենք հաշվետվությունը, կտեսնենք, որ բացատրությունները նրանում են, որ աշխատանքները կատարված են շատ դեպքերում, կատարողական ակտերը կամ դեռ չեն հասցրել ներկայացնել, կամ այդ կատարողական ակտերը ներկայացրել, դեռ վճարումները չեն իրականացրել, մեծ ամասամբ ասենք նշվում է, որ հոկտեմբեր ամսին նոր կներկայացվեն վճարումները այդ կատարողականների դիմաց, և վերջո իրականում կա որոշակի ցիկլ, եթե կապիտալ ծախսերի մասին խոսենք, մենք տարեսկզբին կատարում ենք կանխավճարներ, այսքան մեծ գումարներ ենք տրամադրում, երբ որ պայմանագրերը կնքվում են, այսքան դրամական հոսքը կա, բայց դեռ արդյունքը չկա, հետագայում սկսում է արդյունքը գալ, դրամական հոսքերը այդքան շատ չեն, այնուհետև վերջի ամսում նոր սկսում են արդեն դրամական հոսքերն ու արդյունքները սկսել իրար հետ համահունչ դառնալ, և բոլոր տարիներին մենք ունենք այդ սեզոնայնությունը կապիտալ ծախսերի մասով, բայց որ կատարողականը ցածր է, դա իհարկե կա, և դա մտահոգի չէ, ուղղությամբ մենք եռամսյակը մեկ կառավարությունում մանրամասն ենք հնարկումներ ենք ունենում կատարողականի վերաբերյալ, փորձելով հասկանալ, թե որոնք են պատճառներ, որ ոլորտներում ունենք թերացումներ և միջոցներ ձեռնարկել դրանք կարգավորելու ուղղությամբ։ Իհարկե խնդիրները վերաբերում են նաև կարողություններին, մենք ինչպես գիտեք էապես բարձրացրենք կապիտալ ծախսերի մակարդակը տարեց տարի, այս տարի էլ նախորդ տարվա նկատմամբ էական բարձր մակարդակի ծախսեր ունեն, երբեմն մեր կարողությունները այդ ծախսեր ամբողջ ծավալներով իրականացնելու չենք կարողանում համահունչ աճացնել, և այդ ուղղությամբ միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի ծրագրերը կառավարելու կապիտալ ծախսեր իրականացնելու, թե մասնավոր հատվածում, եթե պետական կարողություններ փորձենք աճացնել։ Իսկ վերաբաշխում կատարելը այս պահին կարծում ենք դեռ առաջի եռամսյակով ռիսկային էր, հիմնականում են իմաստով, որ մենք դեռ վստահ չենք, որ այդ ծրագրերը չեն կատարվելու, որտեվ կան բոլոր հիմքերը, որ տարվա վերջում կունենանք շատ ավելի լավ արդյունքներ, քան որ նույնիսկ նախորդ տարվա համեմատ, բայց հիմնականում ուշադրության կենտրոնում է և վերաբաշխում ենք այն ուղղություններից, որոնք որ մենք վստահենք, որ այո, կատարողական միջև տարեվերջ ցածր կլինի, և դրա արդյունքում էլ մենք ունենք այդ պաուստային ֆոնդում համալրումներ ընտեղից հատկացումները։ Նվազումը պարտատոմսերի միջին տոկոսայնությունը, եթե չեմ սխալվում, այս պահին 11.4%-ա։